Բարև ձեզ, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում ինչպես եւ միշտ փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարցություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում այս տարին Գյումրին հրճակվել է երիտասարդության մայրաքաղաք, ու այս համատեքստում կարևորվում է Գյումրու երիտասարդական պալատի էությունը։ Արդյոք այս կառույցը ծառայելու է երիտասարդներին։ Հարցերի պատասխանն այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում իմ զրուցակիցը Գյումրու երիտասարդական պալատի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Մակարյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում եւ խոսելով այն ամենից, ինչը վերաբերում է երիտասարդներին ու այն ամենը, ինչը այս տարվա մեր քաղաքի խորհուրդն է, բնականաբար մեր տեսադաշտում շատ ցայտուն կերպով ուրվագծվեց Գյումրու երիտասարդական պալատը որպես կառույց։ Դերևս սկսենք սկզբից, պալատի գոյությունը որպես այդպիսին, հասկանում եմ, որ առանձնահատուկ կառույց լինելով, նախադեպը չունեցող երևույթ է, եւ ինչու Գյումրիում, որների մասը, նպատակը եւ դրա ծառայելու հիմքերը։ Սկսենք նրանից, որ թերևս շատ խորհրդանշական է այն հանգամանքը, որ հենց երիտասարդական մայրաքաղաքի ծրագրի շրջանակներում, հենց երիտասարդական մայրաքաղաքի տարում մենք ունեցանք երիտասարդական համայնքային նշանակության երիտասարդական կենտրոն, բայց մի փոքր անդրադառնալով նախապատմությանը, ասեմ, որ դեռևս դրանից առաջ էր նպատակադրված եղել ունենալ երիտասարդական կենտրոն։ Երևի մի փոքր առաջ ընկնելով, ասեմ, որ երիտասարդական պալատը որպես այդպիսին երիտասարդական կառույց, ընդհանրապես որպես շինություն եւ որպես կառույց, գոյություն չուներ իրավաբանորեն մինչեւ 2016 թվականի գարունը, որը ընդամենը վերջերս է իրավաբանորեն գոյություն ունեցել, սկիզբը դրվել, բայց աշխատանքները այդ կառույցի ստեղծման տարվում էին դեռևս 2014 թվականի տարեվերջից։ Այս ամբողջ ընթացքում Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի նախաձեռնությամբ եւ միջնորդությամբ բնականաբար տեղի ունեցավ երիտասարդական պալատի շենքի հետ գնման գործընթացը, որը պատկանում էր մասնավոր սեփականություն էր հանդիսանում, եւ հետ գնումից հետո այն դարձավ համայնքային նշանակության կառույց։ Անմիջապես դրանից հետո սկսվեցին արդեն շենքի վերակառուցման լայնածավալ աշխատանքները, որը, ասեմ, եթե այն մարդիկ, ովքեր տեսել են շենքի նախնական տեսքը, բնականաբար կգնահատեն այն կատարված աշխատանքը, ինչ որ այսօր մենք տեսնում ենք։ Դրանք բավականին մեծածավալ աշխատանքներ են, եւ այս տարվա արդեն տարեսկզբին շինարական աշխատանքները մոտեցան ավարտին, եւ 2016 թվականի մարտի 24-ին ավականին որոշում ընդունեց, որով սկսեց գոյություն ունենալ, ստեղծվեց երիտասարդական պալատը։ Որպես այդպիսին շենքի կառուցապատում աշխատանքները, որոնք եղել են, ինչպես նշեցի, բավականին լայնածավալ, իհարկե ողջունելի է, բայց ունենալ շենք եւ ունենալ նպատակ ու գաղափար, դա դեռևս տարբեր բաներ են։ Արդյոք նախնական գաղափարը, շենքը եւ իրագործվելիք ծրագրերը կարող են մեկ հարթության վրա գալ։ Այս հարցում նախ նշենք այն հանգամանքը, կարևորենք, որ երիտասարդական պալատը որպես համայնքային ենթակայության երիտասարդական կենտրոն իր նախադեպը չի ունեցել Հայաստանում եւ իր տեսակի մեջ եզակի կառույց է։ Այսինքն, որպես այդպիսին մոդել չկա, որպեսի նախադեպ ունենակ եւ հասկանանք ինչպես։ Բարի, եւ պետական մակարդակով եւ համայնքային մակարդակով մենք չունենք երիտասարդական կենտրոններ։ Մենք ունենք նմանատիպ ֆունկցիոնալ առումով որոշակի նմանություններ ունեն, այո, կառույցներ, խորհուրդներ, հասարակական կազմակերպ ությունները բավականին մեծ ծավալի աշխատանք վերցնում են իրենց ուսերին, բայց որ ունենայինք համայնքային նշանակության երիտասարդական կենտրոն, նմանատիպ բան դեռևս չէր եղել։ Ու հաշվի առնելով այն հանգամանքը, որ Գյումրի քաղաքը սոցիալ-տնտեսական բավականին դժվար կացության մեջ գտնվող քաղաք է, եւ հաշվի առնելով Գյումրի քաղաքի տեղական բյուջեն, բնականաբար սա մեզ համար կարելի էր նույնիսկ անվանել շռայլություն։ Բավականին մեծ շռայլություն Հայաստանի երիտասարդական մայրաքաղաքի համար ունենալ երիտասարդների համար երիտասարդական կենտրոն, երիտասարդական պալատ։ Տեսեք, շարժառիթը կա, նշում եք նախադեպը չկա, նաև դուք ինձ առաջ անցնելով մի փոքր կարելի ասել նշեցիք, թե շռայլություն է, արդյոք այս շռայլությունը հետագայում իրեն կարդարացնի, որովհետև եթե մենք նայենք միջազգային մոդելներով նման պալատների կամ կառույցների գոյությունը, ժամանակի ընթացքում արդարացնում է իրեն, այսինքն կառույցը կմնա հետ գայում զուտ համայնքային ֆինանսավորման վրա մնացող կառույց, որը ինչ որ XY միջոցառումներ կիրականացնի, ծրագրեր կիրագործի, նաև որոշակիորեն այս ուղղվածության մեջ բացը կլրացնի, այլ նաև հետագայում մենք տեսնում ենք, օրինակ,
Չգիտեմ, վերցնելով մեր հարևան Վրաստանի օրինակը, նմանատիպ կառույցները հետագայում ինքնաֆինանսավորում են ապահովում և ինչու՞ չէ նաև արտաքին ֆինանսներ, արտաբյուջետային ֆինանսներ ուղում են տվյալ կառույցի մեջ, արդյոք նպատակներում հետագայում ուրվագծվում է այս ամենը։ Նախքան անդրադառնալը ֆինանսական կողմին, մի փոքր կցանկանայի մենք մեկնաբանենք նաև իր ֆունկցիոնալ նշանակությունը։ Քանի որ նման նախադեպը չի եղել կառույցի, շատ բարդ է և պատասխանատու է լինել ու հանդիսանալ օրինակ հետագա նմանատիպ կառույցների ստեղծման համար։ Բնականաբար, եթե մենք հաշվի ենք առնում միջազգային փորձը, իսկ միջազգային փորձը մենք հաշվի ենք առնում ոչ միայն եվրոպական երկրների օրինակով, այլ նաև մեր հարևան երկրների, ինչու՞ չէ նաև արևելքի երկրների օրինակով, այնտեղ անկախ մեր քաղաքական կուրսերից, այսինքն դեմոկրատ Եվրոպայից բացի կոմունիստ Չինաստանում նույնպես գոյություն ունեն երիտասարդական կենտրոններ և դրանք կարևորված են պետական մակարդակով այդ երիտասարդական կենտրոններ։ Այնուամենայնիվ, եթե պետական քաղաքականության մեջ երիտասարդական քաղաքականության զարգացումը որպես ուղղություն ներառված է, կարծում եմ, որ այս կառույցների գոյությունը արդեն իսկ արդարացված է։ Իհարկե, և հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ երիտասարդական կառույցները նմանատիպ նաև իրենց հասարակության մեջ իրենց ռազմավարական, այսպես ասենք, նշանակություն ունեցող կառույցներ են, որով հետև երիտասարդությունը հենց հանդիսանում է հասարակության շարժիչ ուժը, բնականաբար շեշտադրել և ուշադրությունը սևեռել երիտասարդական կենտրոնների վրա, այդ թվում այստեղ մասնավորապես նաև երիտասարդների վրա, յուրաքանչյուր պետության համար շատ կարևոր ֆունկցիոնալ գործողություն է։ Եվ եթե հաշվի առնենք, որ մեր երկրում ու առաջինը մեր քաղաքում նման նախադեպն է տեղի ունենում, բնականաբար մեծագույն պատասխանատվություն է, որովհետև մենք չունենք որոշակի մոդել, իսկ մոդելը չի կարող լինել զուտ եվրոպական, զուտ ինչ-որ մի երկրի մոդելը վերցրած, որովհետև մենք ունենք մեր ազգային առանձնահատկությունները։ Սա մենք չենք կարող մոռանալ։ Բնականաբար այս հարցում մի փոքր դժվարություններ են առաջանում, թե ինչպիսի մոդել ստեղծել, որը ֆունկցիոնալ առումով առավել արդյունավետ կերպով կարողանա աշխատել և բնականաբար պահպանելով նաև մեր ազգային դիմագիծն ու ինքնա գնահատականը։ Բարի, գիտեք, շատ գեղեցիկ հնչում է Գյումրու երիտասարդական պալատ, բայց ինչպես եւ շատ բան մեր իրականության մեջ, եւ պետությունում, եւ քաղաքում ու հասարակ, շատ դեպքերում անվանումն ու բովանդակությունը չի համապատասխանում։ Արդյոք այսօր պալատը ծառայելու է երիտասարդներին։ Դա հաղորդման սկզբում էր որպես նախաբան, եւ այդ հարցը ուզում եմ ուղղել ձեզ որպես տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար։ Եթե մենք հաշվի ենք առնում պետական երիտասարդական քաղաքականության համար սուբյեկտները, դրանք հանդիսանում են 16-ից 30 տարեկան անձինք։ Բայց բնականաբար երիտասարդական պալատում սահմանափակվել տարիքային առանձնահատկությամբ այնքան էլ ճիշտ չէ լինի։ Մենք ունենք ինչպես տարիքային առումով երիտասարդներ, այնպես էլ հոգով, սրտով, մտքով երիտասարդներ, ովքեր ունեն նաև իրենց մեծ կյանքի աշխատանքի փորձը և մասնագիտական առումով մեծագույն մոտիվացիա կարող են հանդիսանալ երիտասարդների համար։ Մեզ համար թիրախային խումբ բնականաբար կլինեն երիտասարդները, դրահասների ավագ խումբը և երիտասարդները, բայց մենք մի փոքր կշեղվենք նաև տարիքային այդ խմբից և կփորձենք այնպես մի միջավայր ստեղծել, որտեղ սերունդների խիստ բաժանում չի լինի, այլ կլինի մի միջավայր, որը կմիավորի բոլոր սերունդերին։ Բնականաբար ամբողջ գործողությունները, այդ գործիկակազմը ուղված կլինեն երիտասարդների համար համապատասխան միջավայրի, ժամանցի ապահովման, ոչ ֆորմալ կրթության ապահովման և տարաբնույթ այլ միջոցառումների համար համապատասխան նպաստավոր միջավայր ստեղծելու համար։ Այսօր այս պահին դուք արդեն ձեզ համար առանձնացրել եք, թե երիտասարդական քաղաքականության ոլորտում որոնք են հիմնական այն բացառը, որի վրա պետք է շեշտադրում կատարել, և ոլորտավորում ունեք, թե նպատակային առումով ինչ ուղղվածություն է ունենալու կենտրոնը։ Շատ բարի, եթե մենք խոսում ենք պետական երիտասարդական քաղաքականության հիմնական դրույթներին համապատասխանելիության մասին, մենք կարող ենք շատ երկար խոսակցություն ծավալել այս առումով և ժխտելով և մերժելով երկու կողմից էլ կարող ենք ճիշտ դուրս գալ այս հարցի առումով, բայց ամենևին ցանկանալով խորանալ այս հարցի շուրջ, պարզապես կցանկանայի նշել այն հիմնական ուղղությունները, որոնք այսօր դեռևս երկու ամիս իրավաբանորեն գոյություն ունեցող կառույցի համար առնվազն գոնե մեզ համար տեսանելի են, թե ինչպիսի ուղություններով կարելի է սկսել համագործակցությունը տարբեր երիտասարդական կազմակերպությունների, կառույցների կամ նախաձեռնող խմբերի ու անհատների հետ։ Այստեղ ամենակարևոր հանգամանքը, որ երիտասարդական պալատը կարողանա հանդիսանա այն ընդհանուր տանիքը բոլոր երիտասարդների համար, ովքեր այսօր պայմանականորեն մենք բաժանում ենք ակտիվ և ոչ ակտիվ երիտասարդների։ Ակտիվ երիտասարդների խումբը բնականաբար իրենց թվով ավելի փոքր խումբ են կազմում, ակտիվ երիտասարդները, ովքեր ակտիվ են գրեթե հասարակական կյանքի գրեթե բոլոր ոլորտներում,
ներգրավված են այս կամ այն կառույցներում։ Եվ ըստ էության անձնական մոտիվացիայով են ներգրավվածությունն ապահովվում, եւ երիտասարդների մի մեծ խումբ, ովքեր հանդիսանում են ավելի пассив երիտասարդներ եւ զերծ են հերո են մնում հասարակական կենտրոնում։ Այսինքն ձեր թիրախում նույնիսկ пассив երիտասարդները կլինեն, որոնք ներգրավված են հասարակական կենտրոնում։ Այս առումով մենք երիտասարդների մեծ ներուժ ունենք միջին մասնագիտական բարձրագույն ուսումնական հաստատություններում, ովքեր մեծ մասամբ համանախակվում են միայն կրթական տվյալ հաստատությունից օգտվելուց։ Այն երիտասարդներ, որոնք զբաղվածության որևէ շեշտադրում չունեն, եւ այս դեպքում նրանց զբաղվածությունն ու ներգրավվածությունը կարծում եմ առավել կարևոր է։ Այս առումով երիտասարդական պալատը նաև մենք փորձում ենք ինչ-որ կերպ ստեղծել մի միջավայր, որտեղ մենք կծավալենք նաև ոչ ֆորմալ կրթության համար անհրաժեշտ նախադրյալներ, որովհետև այսօր մենք բնականաբար չենք կարող հեռու մնալ այն բոլոր տենդենցներից, որոնք գոյություն ունեն արդեն մեր արտաքին աշխարհում, և ոչ ֆորմալ կրթության դերը թերագնահատել մենք նույնպես չենք կարող։ Չնայած այս հարցում մի փոքր երկակի տեսակ մոտեցում կա, որովհետև գերագնահատել նույնպես պետք չէ ոչ ֆորմալ կրթության դերը։ Այն ամենայնիվ աշխարհում տեղ ունեցող այն միտումները եւ զարգացումների հիմնական ուղղվածությունը, որ վեկտորը կա, կարծում եմ, եթե իրականությունից կտրվենք, կունենանք այն, ինչ եղել է հին ժամանակաշրջաններում, այսպես կարելի ասել, սովետական մոդելի երիտասարդական պատկեր կունենանք։ Բայց սովետական մոդելի երիտասարդական պատկերի դեպքում մի փոքր երևի թույլ կտա մի փոքր համեմատություն անել, որ երիտասարդները, մեր երիտասարդ այն սերունդը, որը ժամանակին երիտասարդ է եղել, մեր նշած ժամանակահատվածում, այդ սերունդը իր հիմնական կրթության մասով բավականին լուրջ կրթություն է ստացել։ Իսկ երբ որ մենք կարևորում ենք, գերագնահատում ենք ոչ ֆորմալ կրթության դերը, այսինքն անտեսելով հիմնական կրթությունը, այս դեպքում մենք ունենում ենք այլ խնդիր։ Մի կողմից կարող է երիտասարդը շատ լավ տիրապետի ժամանակակից տեխնիկայի բոլոր հնարավորություններին, ժամանակակից տենդենցներին, բայց չունենա բազայի կրթություն, որը բնականաբար մենք այսօր շատ դեպքերում հանդիպում ենք երիտասարդների, ովքեր գրագետ հայերեն գրել նույնիսկ չգիտեն։ Սա շատ մեծ բաց է, այսպիսով մենք չենք ցանկանում ինչ-որ կերպ գերագնահատել կամ թերագնահատել որևէ կրթության դերը։ Ամեն ինչ իր ժամանակին իր տեղում պիտի կարողանա առաջ ընթանա։ Եվ բնականաբար բացի այս ամենից կլինեն նաև երիտասարդական միջոցառումներ, մենք մի փոքր շփոթում ենք մշակութային ու երիտասարդական միջոցառումներ, նույնիսկ մեր նախարարությունում սպորտի եւ երիտասարդության հարցերի, մշակույթի եւ երիտասարդության հարցերի, այսինքն տարբեր բաժիններ կան, որոնք միավորում են որոշակի սպորտ կամ երիտասարդություն, որոշակի բնագավառներ։ Այս առումով մի փոքր առանձնացնել երիտասարդներին բնականաբար մի կողմից ճիշտ է, որպեսզի երիտասարդական միջոցառումներ ծավալվեն, բայց մյուս կողմից էլ երիտասարդությունը չի կարող զերծ մնալ ու զատվել սպորտից, մշակույթից եւ հասարակական կյանքի այլ ոլորտներից եւս։ Այս առումով մի փոքր կա շեշտադրման եւ ուղղորդման կարիք։ Երիտասարդական միջոցառումներից, օրինակ, մենք այս պահին, ճիշտ ասած, մենք պաշտոնապես դեռ բացումը չի եղել երիտասարդական պալատի, բայց որը կարծես ձգձգվում է, հա՞։ Մի փոքր տեխնիկական պատճառներով ձգձգում տեղի ունեցավ, վստահ եմ, որ շուտով, երբ որ արդեն հստակ օրը հայտնի կլինի, այդ մասին պատճառը։ Այսինքն պաշտոնական բացում սպասվում է այն ամենայնիվ։ Այո, սպասվում է, եւ այս երկու ամսվա ընթացքում դեռևս պաշտոնապես չբացված մենք ունեցանք բազմաթիվ միջոցառումներ։ Այդ միջոցառումների շրջանակներում գրեթե մոտ 10 միջոցառում ունեցանք, այդ միջոցառումների շրջանակներում եղավ նույնիսկ միջազգային սեմինար, ինչի ես ուզեցի հատկապես շեշտել ու առանձնացնել ինչի համար, որովհետեւ լինելով վերապատրաստումների բազմաթիվ դասընթացների մասնակցելով արտերկրում, ականատես եմ եղել այնպիսի երիտասարդական կենտրոնների կամ երիտասարդների համար նախատեսված այնպիսի կառույցների, որոնք բնականաբար մենք դեռ շատ անելիք ունենք նրանց հասնելու համար։ Բայց մյուս կողմից էլ մեզ համար բավականին լուրջ փորձ էր եւ բավականին հետաքրքիր փորձ էր հասկանալու համար ինչ կանով մենք կարող ենք հյուրընկալել։ Արդյոք արդարացան ձեր սպասումները։ Ի ուրախություն մեզ արդարացան։ Լավ, մեկ այսպիսի հարց, ձեր խոսակցության ընթացքում դուք շեշտադրում կատարեցիք, որ մշակութային առումով անելիքները պարզ են, կրթական առումով նույնպես շեշտադրումը պարզ է, արդյոք երիտասարդական կենտրոնը նախատեսում է ինչ-որ գիտական էլեմենտ ունենալ իր մեջ, որը հնարավորություն կտար այս ուղղվածությամբ զարգանալու։ Մենք այսօր հետաքրքիր բաց եմ տեսնում եւ անհատ որպես տեսնում եմ բաց եւ որպես երիտասարդ եւ որպես տվյալ կառույցի պատասխանատու, որոշակի բաց կա երիտասարդական հիմնախնդիրների պարբերական ուսումնասիրության հետ կապված։ Չնայած ես ասեմ, նախորդ տարի բավականին հաջողված փորձ տեղի ունեցավ հասարակական կազմակերպությունից երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի եւ նաեւ Գյումրու երիտասարդական խորհրդի կողմից զեկույց հրապարակվեց երիտասարդական հիմնախնդիրների ընդհանուր իրավիճակի վերլուծության մասին, բայց ամեն դեպքում մենք ունենք կարիք
արբերական հետազոտություններ ուսումնասիրություններ անելու համար։ Երբ որ դուք նշում եք ֆունկցիոնալ գործունեության մասին, թե ինչ իրենից պիտի ներկայացնի, այդ ֆունկցիոնալ գործունեությունը չի կարող պարզապես սահմանափակվել ինչ-որ մեկի ցանկությամբ կամ ինչ-որ մեկի նպատակահարումար գտնելով։ Դրանք պետք է այդ գործունեությունը պետք է դուրս գա բխի այն շահերից, կարիքից պետք է բխի որ ներկա է։ Իհարկե։ Բայց քանի որ մենք այս պահին չունենք համապատասխան ուսումնասիրություններ կատարող կառույց մարմին, մենք այս պահին պարզապես առաջնորդվում ենք այն ամենով, ինչպիսի տեղակատվություն, որ ունենք մեր ձեռքի տակ։ Եվ բնականաբար նաև այն պահանջներով, որը մենք պարբերաբար առօրյա կյանքում հանդիպում ենք եւ ականատես ենք լինում։ Այս առումով բնականաբար մենք շահագրգիռ կողմ ենք, որպեսզի պարբերաբար կարողանանք այս առումով կարելի է ինչ-որ համագործակցության եզրեր գտնել տարբեր բուհերի հետ, ովքեր ունեն համապատասխան ոլորտի մասնագետներ, ովքեր կկարողանան մեզ որպես երիտասարդներ աջակցություն ցույց տալ եւ կատարել որոշակի ուսումնասիրություններ երիտասարդական հիմնախնդիրների ընդհանուր լայն գլոբալ իմաստով եւ հիմնախնդիրների վերաբերյալ, բնականաբար աշխարհագրություն համանապակելով Գյումրի քաղաքով։ Բարի, եւս մեկ հարց եմ ուզում ձեզ ուղղել։ Հաշվի առնելով, որ երիտասարդական պալատը կառույցը, որը ծառայելու է երիտասարդների նպատակներին, կարծում եմ, որ համագործակցության առումով դուք բաց եք եւ պատրաստ եք համագործակցել ցանկացած երիտասարդական կառույցի հետ։ Արդյոք հասարակական կազմակերպությունը այս շրջանում որևէ հասարակական կազմակերպություն հետաքրքրություն արդեն ցուցաբերել է ու ինչ որ համագործակցության ուրվագծեր կան, դուք, չգիտեմ, արդեն համաձայնություններ ունեք համատեղ ինչ-որ ծրագրեր իրականացնելու։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ այս առումով մենք իրականում բաց ենք, թեև առաջին հայացքից թվում է, որ երիտասարդական պալատը ինչ-որ կերպ շրջանակվել է երիտասարդների տարիքային խմբի շուրջ, այսպես պաշտոնական առումով, բայց դա ամենևին էլ այդպես չէ, որովհետև երիտասարդ ասելով մենք հասկանում ենք նաև հասարակական կյանքի այն բոլոր ոլորտները, որտեղ ներգրավվածություն են երիտասարդները։ Կամ ծառայում են երևի թե երիտասարդների հիմնախնդիրների լուծմանը։ Եվ այս առումով բնականաբար մենք բաց ենք բոլոր տեսակի կառույցների, նախաձեռնությունների և կազմակերպությունների համար, ովքեր կներկայացնեն այնպիսի ծրագրեր կամ համատեղ իրագործելի ծրագրեր կամ անհատական ծրագրեր, որոնք ուղղված են տվյալ տարածաշրջանի մեջ տարածքի երիտասարդների ժամանցի, չգիտեմ, ոչ ֆորմալ կրթության կամ այլ ցանկացած տիպի ծրագրեր, որոնք ուղղակի կխթանեն երիտասարդների զարգացումը մեր քաղաքում։ Ասեմ, մի քանի կազմակերպությունների հետ մենք ունենք արդեն ռեալ արված ծրագրեր։ Այդ թվում նաև մեր միջազգային ծրագիրը, ունենք ծրագրեր արված նաև վերջի ծրագրերից մեկը GITC-ի հետ էր, երբ Idea Club-ի շրջանակներում հանդիպում եղավ տեխնոլոգիական կենտրոնի ուսանողության հետ։ GITC-ի հետ իմիջայլոց համագործակցությունը բավականին հետաքրքիր կերպով նաև շարունակվեց, ինչի համար ես շատ ուրախ եմ։ GTEC Solutions-ի հետ մենք GITC-ի հետ նաև ընդհանուր հայտարարի եկանք եւ իրենք պատրաստվում են մեզ նվիրել կայք, ինչը բնականաբար մեր կառույցի գործունեության համար անհրաժեշտ, խիստ անհրաժեշտ նախապայմաններից մեկը պիտի լինի, որովհետեւ իհարկե որպես կառույց եւ միջազգային մակարդակում եւ տեղական մակարդակում դա կայք է, այսօր այցեքարտն է, ինչպես կարելի ասել, առաջին դեմքն է տպավորությունը, որը դու կարող ես թողնել եւ հասարակության եւ այլ կառույցների վրա։ Բացի դրանից դա նաեւ այնպիսի հարտակ կհանդիսանա, որպեսզի երիտասարդները պարբերաբար տեղեկատվություն ստանան եւ սպասվելիք ծրագրերի մասին եւ արդեն կատարված ծրագրերի մասին, բնականաբար նաեւ այնպիսի ծրագրերի մասին, որոնք իրենց համար հետաքրքրություն կներկայացնեն։ Երկխոսությունը երիտասարդների հետ պիտի անպայման լինի տեղեկատվական հարթակում։ Այս առումով մենք ճիշտ է կայքը դեռ չունենք, բայց մենք որոշեցինք, որ Facebook-յան մեր էջը անպայման պիտի ունենանք, որպեսզի կարողանանք միջև կայքի ստեղծվելը կարողանանք ինչ-որ կոնտակտ ապահովել երիտասարդության հետ, որովհետև շփումը երիտասարդների հետ չի կարող միայն սահմանափակվել ինչ-որ տարբեր լուսաբանումներից դուրս եկած պատկերացումներով։ Բնականաբար ավելի լավ կլինի, երբ որ տվյալ երիտասարդի հարցերին պատասխանենք մենք անձամբ։ Բարի, իդեպ ձեր Facebook-յան էջից տեղեկացա, որ իրականացվում էր կամավորների ընդունելություն, ինչին է ծառայելու այս նպատակը, կամավորության այդ ինստիտուտի զարգացմանը, թե ինչ-որ խնդիրներ կան, որոնք, չգիտեմ, աշխատակազմով հնարավոր չէ լուծել, արդյոք այդ բացն եք լրացնում։ Կամավորների հետ կապված, ճիշտ ասած, մի փոքր երկար մտածեցին կամավորների ընդունելություն կազմակերպելու համար, բայց երբ որ մենք համեմատություն ենք անցկացնում միջազգային տարբեր, ասենք, փորձի հետ կապված տարբեր երկրներում երիտասարդական կենտրոններում գոյություն ունեցող պրոցեսի հետ, բնականաբար կամավորները
կազմում են բավականին կարևոր մաս այդ ամբողջ գործունեության։ Սա հնարավորություն է ոչ միայն ապահովել կամավորների տվյալ երիտասարդի զբաղվածությունը, այլ նաև ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ նա կարողանա ձեռք բերել հավելյալ այլ գիտելիքներ ևս։ Այսինքն կամավորներին մենք պարզապես չենք հավակագրում, որպիսի կամավորներ ինչ-որ աշխատանք կատարեն։ Կամավորները դա կատարելու են, բայց դրա դիմաց նրանք ունենալու են հավելյալ ինչ-որ կրթություն կամ սովորելու են ինչ-որ մի բաներ, որը հետագայում նրանց աշխատանքի կամ մանրամասն։ Այսինքն հմտություններ, որոնք ոլորտում առկա են։ Տեսեք, մեր երկրում նոր-նոր է այդ մոդելը ձևավորվում, բայց արդյունքում բազմաթիվ ասացիք վերապատրաստումներ է եղել, եք նկատել եք, որ շատ դեպքերում աշխատանքի ընդունվելուց կամավորական աշխատանքի այդ ստաժը շատ կարևոր է։ Մեր երկրում մի քանի կառույց կա, որոնք թերևս կարևորում են այդ երևույթը, բայց կամավորության ինստիտուտի զարգացումը ճիշտ է շատ հասարակական կազմակերպություններ իրենց ուղղվածության մեջ փորձում են ներառել, բայց այդ ինստիտուտի զարգացումը միմիայն կբերի, որպեսզի այդ ոլորտում առկա բացերը մատնանշվեն եւ իհարկե լավ խթանք հանդիսանա։ Մի այսպիսի հարց եմ ուզում եմ տալ, որը անմիջականորեն կբխի ձեր գործունեության ու հետագա ծրագրերից։ Տեսեք, եթե երիտասարդական ոլորտի կազմակերպությունը, իսկ այդպիսի կազմակերպությունները մեր իրականության մեջ բավականին շատ են հասարակական կազմակերպության կոնտեքստով, իրենց գործունեության շրջանակը, գործողությունները, քայլերը այդքան էլ հետաքրքիր չեն հասարակության ու հանրությանը, բայց այս դեպքում երիտասարդական պալատը ոչ միայն կառույց, շենքի նկատի ունեմ, այլ հաստատություն իշ աշխատելավոճի ու թափանցիկության առումով հանրային հետաքրքրություն կարող է ներկայացնել։ Այ ինչպես է քաշվետու լինելու հանրությանը դուք ու արդյոք գործելավոճը թափանցիկ կլինի։ Իհարկե, այն հանգամանքը, որ ես նշեցի, որ անձնապես շատ կարևորում եմ, երևի մասնագիտությունից ելնելով, շատ կարևորում եմ տեղեկատվական կոնտակտը տվյալ թիրախային խմբի հետ, բնականաբար խոսում է այն մասին, որ մենք պատրաստ ենք թափանցիկ աշխատելու ոստայության, ինչ-որ ոչ թափանցիկ աշխատելու անհրաժեշտությունը կամ կարիքը չի էլ զգացվում, ոչ էլ դրա ինչ-որ նպատակը կա։ Բնականաբար, եթե մենք ուզում ենք կայք ունենալ, եթե մենք ուզում ենք Facebook-յան edge ունենալ, մենք ակնկալում ենք, որ կլինեն եւ ինչ-որ դրական արձագանքներ եւ կլինեն բացասական արձագանքներ։ Եթե մենք դա ի սկզբանե արդեն չենք, այսպես ասենք, չենք վախեցել նման քայլի գնալուց առաջ, բնականաբար մենք նաև հասկանում ենք, որ հետագայում ինչքան գործունեությունը ավելի մեծ շրջանառությամբ սկսեց տարածվել, ավելի հետ հետաքրքրություն կառաջանա, իսկ հետաքրքրությունը կարող է լինել տարբեր բնույթի։ Ինչ վերաբերում է հաշվետվություններին, ես քանի որ հանդիսանում եմ այնպիսի կառույցի պատասխանատու այս պահին, որը իր նախադեպը չի ունեցել, բայց նաև հանդիսանալով այնպիսի կառույցներում աշխատած անձնավորություն, որոնք պարբերաբար հաշվետու են եղել հասարակությանը իրենց կատարած գործունեության համար, ես պատկերացնում եմ այս պահին, պատկերացնում եմ, որ բնականաբար կլինի ինչ-որ հաշվետվության տարբերակ, դա կլինի մամլո ասուլիսի ձևով, թե դա կլինի ինչ-որ համապատասխան վերլուծության հրատարակության տեսքով, դա կլինի կախված արդեն հետագայում մեր ֆինանսական միջոցներից, բայց ամենահեշտ հասանելի տարբերակը կլինի ասուլիսը, եթե դրա կարիքը լինի, եթե երիտասարդները ցանկություն ունեն պարբերաբար իրազեկվելու, իսկ ես կարծում եմ, որ նրանք իրականում ցանկություն ունեն, կլինի ամփոփիչ ասուլիսներ, որի ընթացքում կներկայացվի ինչպես կատարված աշխատանք, այնպես էլ կպատասխանվեն բոլոր հետաքրքրող հարցերին։ Բարի, եւ եզրափակելով մեր հաղորդումը, թերևս վերջին հարցը։ Լիլիթ Մակարյանը երիտասարդական պալատի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, իսկ երբ կլինի տնօրեն։ Այս հարցին ճիշտն ասած ես չեմ կարող պատասխանել, որովհետև բնականաբար լինելով համայնքային ենթակայության կառույցի պատասխանատու, ժամանակավոր պատասխանատու, համայնքային ենթակայության հոակները ոչ առևտրային կազմակերպությունների համար տնօրենի հապուրտեղի համար մրցույթներ են հայտարարվում, իսկ թե մրցույթը երբ կհայտարարվի, երևի այդ մասին կիմանանք համապատասխան կառույցից։ Ամեն դեպքում հուսանք, որ արդեն տնօրենի լիարժեք պաշտոնում ձեզ հյուրընկալելու առիթ կունենանք, հատկապես երբ բացումը նախանշվում է մոտ ժամանակ ակներս։ Շնորհակալություն, որ այսօր մեզ տաղավարում եք, շնորհակալություն հարցերին պատասխանելու համար։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը Գյումրու երիտասարդական պալատի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լիլիթ Մակարյանն էր, սա իրականում հաղորդումն է, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։